Այդ մասով ես հստակ դիտորոշումը հայտնել եմ եւ կարծում եմ, որ անկախ բարբեր երկրների դեսպանատների արչեվ բողոքի գործողությունները, եթե դրանք մինչև վերջ հստակ չեն, եթե դրանք հղոզված են, ապա դրանց ապշտամիտությունները վազում են։ Ես երեկ էլ հրապարակապ այդնեցի, որ ամբողջությամբ Հայաստանի Հանրապետությանների եւ այդ պատճառով նաեւ այսօր եւ հիմա այստեղ եմ։ Եվ ես տեսնում եմ, որ շատ հստակ եւ շատ այսպես շիտակ ձևով ուղղում է դասվում։ Ինչի մասին է խոսքը։ Առաջինը, մենք այո ընդունում ենք, որ այս ցանը իրավիճակի մեղավորը ներքին Հայաստան Հանրապետության իշխանությունն է։ Այն մարդիկ, որոնք որ պարտավոր էին թույլ չտալ, որ այսպիսի իրավիճակ, թույլ չտալ, որ այս հայտարարած ու հասարակական իրավիճակ առաջանա։ Այո, դա այդպես է, թիմ մեկ մեղավորը նրան։ Բայց երկրորդն էլ կա։ Երկրորդն այն է, որ դա չի նշանակում, որ միջազգային դերակատարները, հատկապես միջազգային պատասխանատու դերակատարները, այդ դեպքում մենք Ռուսաստանի Դաշնության դեսպանատան արչեր ենք դրանց առաջին ասեիրի, Հանրապետության, մեկ այլ խումբ քաղաքացիների, նաև Ամերիկայի միացյալ նահանգների դեսպանության, այսինքն Մինսկի խմբի, ՀՀԿ-ի Մինսկի խմբի համանախագահ պետությունները չեն կարող սահմանափակվել այն նպատակով, որ գիտեք, Նիկոլ Փաշինյանը ինչ-որ հայտարարություններ է արել և վերջ։ Ես այստեղ եմ, որովհետև ես շատ լավ հիշում եմ, երբ ես 2016-17 թվականին Արցախի Հանրապետության հարկի լաբիրինտի աշխատել էի, ամբեր հիմնականում ոչ ֆորմալ ձևաչափերով շփվում էին Մինսկի խմբի համանախագահների հետ, մենք անընդհատ խոսում էինք դրա մասին, որ պետք է ամեն կերպ բոլոր ջանքերը գործադրվի, որպեսզի ապահովվի ուժի գործադրման և ուժի գործադրման սպարտակի բացառումը։ Մենք հիմա տեսնում ենք, որ Ադրբեջանը ապատիվ ձևով ուժի գործադրում է իրականացնում, ուժի գործադրման սպարտակի է իրականացնում և կարծեք թե գործում հակազդեցություն չի ունենում։ Այն ժամանակ մենք անընդհատ խոսում ենք այն մասին, որ ռազմական, զինվորական լուծում այս հիմնախնդիրը չէ։ Մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը ըստ էության զինվորական ռազմական ճանապարհով, ոնց է կատարում, վերջնականապես լուծել այս հիմնախնդիրը։ Եվ շատ ճիշտ ձևակերպում էր Սերժ Սարգսյանի բաց նամակում այն մասին, որ հիմա մենք ստիպված ենք խոսել ոչ թե դեռ ստիպված ենք խոսել ոչ թե արժանապատիվ ապրելու, այլ առասարակ ապրելու իրավունքի մասին, մեր քաղաքացիների, մեր հայրենակիցների ապրելու իրավունքի մասին իրենց հողում։ Այս հայտարարական իրավիճակը հացի խնդրի արտահայտությունն է, մարդիկ են մահանում հացի խնդրի պատճառով։ Եվ մենք այսօր այստեղ ենք փոխանցելու այն ուղերձը, որ այո, մենք գիտակցում ենք, որ Հայաստանի Հանրապետության դերը այստեղ շատ մեծ է։ Այո, մեր առաջի պահանջատերը, իմ անձնապես առաջին պահանջատերը Հայաստանի իշխանությունն է։ Բայց դա չի նշանակում, որ այս պետությունների, մեր հարգելի ուրեմն բարեկամ պետությունների իշխանությունները անելիք այստեղ չունեն և կարող են սահմանափակվել մարդկացու ցարերի Նիկոլ Փաշինյանի և նրա հակահայ հայտարարությունները։ Գիտեք, նոր Ֆրանսիայի դեսպանատան արչիվը, հիմա Ռուսաստանի դաշնության դեսպանատան արչիվը, թե Ֆրանսիայի պատմության մեջ, թե Ռուսաստանի պատմության մեջ եղել են իրավիճակներ, երբ ժողովրդական համընդհանուր այսպես աջակցության պայմաններում իշխանությունը զբաղեցրել են մարդիկ, որ հետագայում դավաճան են հայտարարել։ Ֆրանսիայում դա Վիշի ռեժիմներ, օրինակ 1944 թվականը, Ռուսաստանում, օրինակ 17-րդ դարի սկզբի Դմիտրի թագավոր, առաջին երկրորդ, որ հիմա պատմական դասակերպին չեք գտնեք, Լժեդրիվ Դմիտրի, մարդիկ, որոնք որ նկարագրություններ կա, թե ինչպիսի խանդավառությամբ են ժողովուրդը և այսպես ազնվականությունը այդ կանգնացել, բայց հիմա նրանք համարվում են իրենց երկրներում դավաճանիչ և ցանկացած պետության պատմության մեջ այսպիսի բան կարող է լինել։ Այս մեր ընկած վիճակը պետք չի օգտագործել, որպեսզի վերջնական անդառնալի փոփոխություններ կատարվեն Հարավային Կովկասի քարտեզում։
Լեռնային Ղարաբաղի Հանրապետության, Արցախի Հանրապետության քաղաքացիները ներկայումս գտնվում են ծայրահեղ ծանր վիճակում, են չեմ ուզում դրա մասին խոսում, խոսեմ շատ շատերն ինձ լավ են խոսում, մենք բոլորս տեսնում ենք մեր բոլորի սիրտը ցավը։ Հայաստանի Հանրապետության իշխանությունների ապազգային քաղաքականությունը, որին ես վստահ եմ, որ դրատական կդլի, այս պահի դրությամբ չպետք է մատրվակ հանդիսանա, որպեսզի միջազգային դերակատարները որևէ գործողություն չկատարեն։ Եվ մեր խնդրանքն է, որ հնարավորինս արագ, անհապաղ այս պետությունների իշխանությունները իդեմս նախագահների գործողություններ ձեռնարկեն։ Դրա համար բոլոր հիմքերը կան, թե միջազգային դատարանների որոշումների ձևով, թե հայտարարությունների ձևով, ամեն ինչ կա, բոլոր հիմքերը կան։ Ընդամենը մենք գործ ունենք լղտիացած դիկտատորական և ցեղասպան ռեժիմի հետ Ադրբեջան, որի դաշնակիցը ցավոք սրտի այսօր Հայաստանի իշխանությունը։